Մենք եկել ենք Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատից։ Իմ կարծիքով ձեզնից շատերը եղած կլինեն մեր մշակույթի պալատում, տեսա է տարբեր միջոցառումներ, բայց քանի որ մենք ձեզ շատ ենք սիրում, մենք որոշեցինք ինքներս գանք ձեզ մոտ, տաք պայմաններում, հետաքրքիր հեքիաթներ ենք բերել ձեզ համար, դուք հեքիաթներ սիրում եք։ Իսկ գիտեք հեքիաթների անուններ։ Օրինակ դուք կթվի ի՞նչ հեքիաթ գիտեք։ Ապրիմ տղան, ձախորդ Փանոսը։ Պանուշ, դու հեքիաթ գիտես, որը գիտես տղաջան։ Քաջնազարը, ահա, ամեկի իրան բնութագրես, շատ լավ է, դու աղջիկ։ Հուրի, ուրեմը, մենք էլ ենք սիրում շատ հեքիաթներ, չնայած մենք արդեն մեծացել ենք, բայց սիրում ենք հեքիաթներ։ Ես սիրում եմ հեքիաթները տիկնիկների միջոցով ձեզ ցույց տալ։ Հիմա մենք եկել ենք, բերել ենք Ղազարոս Աղայանի հեքիաթ։ Դու Ղազարոս Աղայանի ճանաչում ես ո՞չ։ Այո, ապրեք, որ կան երեխաներ, որոնք ճանաչում են։ Ուրեմն մենք երկու հեքիաթ ենք բերել ձեզ, դուք ուշադիր նայեք, մենք վերջում հարցեր ենք տալու, թե ինչ հասկացաք մեր հեքիաթներից։ Իրենք տարբեր հեքիաթներ են, բայց մենք իրենց միացրել ենք։ Ու հինց հետաքրքիր է, ձեզնից կան երեխաներ, որոնք կհասկանան, որ հեքիաթներ, առաջինը ջուլհակի մասին, դա ձեզ հուշում է, երկրորդը ոչ, որտեղ դուք երկրորդը շատ տեսած և լսած կլինեք։ Երկրորդի անունն էլ դուք եք տալու, թե դա որ հեքիաթն է։ Պայմանավորվեցի՞ք։ Մենակ խնդրում եմ ձեզ երեխաներ, որ լուր մնաք, որ կարողանաք լսեք ու հասկանաք։ Հա՞։ Այո։ Հնարագետ ջուլհակը։ Շահապասի ժամանակ հեռու աշխարից դերբիշի հագուստով մի մարդ է գալիս Վահան քաղաքը։ Հրապարակի մեջ մի մեծ շրջան է քաշում փայտով, ինքը նստում մեջը լուրը ուջ։ Անցուդարձողները նայում են ու զարմանալով հարցնում. Ո՞վ ես դու այմա, ինչու ես եկել, ի՞նչ նպատակով ես եկել մեր երկիրը, բարի թե չար, արդյոք քո արածը թալիսման է։ Լուրը հասնում է երկրի թագավորի Շահաբասին, որն էլ իր մարդկանց է ուղարկում, որ իմանան, թե այս երկվորը ինչ նպատակով է եկել։ Թագավորն էլ իր գիտնականներին ուղարկում է իմանալու, թե ինչ է դերվիշի ուզածը, ինչու է նա ժողովրդի սարսափի մեջ գցել։ Եկեք, ու մնոնցի ես, այս ընչի չես պատասխանում է, կարող ավել ես ու չես հասկանում, հոգեր չեն նեղացրել։ Այդ լեզ ու չունես, թե մեր լեզ ու չես հասկանում, հլասպասը ու սեր հացնում, դիկտով, զաչեն պրիշով, կավոշ դյոշ, մենյա, այա պերսախոսողը չի, աչկի սրամիտ կծուրը, սա եք էլա, որ մեր երկ ինչը կարուս, մեզ սով են մատնում, մեր գլխին մի պատու հասկատելի, այդը տեսնեք, ավելի լավ է գնանք, թագավորին իմ անցկան, թող իրա անելիքը իմանա։ Երևում է գլուխ չհանեցիք, ես կան գիտնական ունեմ երկրումս, մեկը չկարողացավ պարզի այդ երկվորի օգնինելը։ Երևի ես գնամ այդ հացով զբաղրել։ Գիտնականները հերթով գնում են դերվիշի մոտ
բայց ոչ ոք չի կրահում նրա միտքը, քանի որ սա դուրը մնում։ Հակառակը, գիտնականները կարծելով, որ դերվիշը ուզում է կապել երկինքը, որ ժողովուրդը սովից մեռնի կամ ժանտախտը բերելու իրենց գլխին, ժողովրդի կասկածը փարատելու փոխարեն ավելի երկիվի ուսնահավատության մեջ են գցում նրան։ Թագավորը կարծում է, որ դերվիշի արածը մի հասարակ հանելուկ է և ամոթ է համարում, որ այդ հասարակ հանելուկը լուծով գետ մի գիտնական չունի։ Այսպես ծտտված շրջելի սպահանի հայոց թաղում, թագավորը մի տանիք է նկատում, որի վրա ծորեն է փրած աղունի համար։ Մի եղեք կացցված, որն ինքն իրեն անդադար տարուբերվելով քշում է ճնչուկներին։ Վահ, ես ինչ հրաշքի, միջտես նրած բան, ես հրաշքի գաղտնիկը բացահայտելու համար պետք է մտնել ես դու։ Բարև ջուր հակախպեր, ես ինչ լավ գործի ես, կտավ ես գործում, յա, բացի գործելը ես ինչ թելեր ես կապել։ Ինչ ես տանում, բերում ես թելերը, այ, ես օրոցը ոնց ես շարժում։ Ողջույն, բարի մա, սա չես տեսնում, գործս հեշտացրել են, որ կնիկս էլ իրա գործով լինի։ Հա, ճանաչեցի, թագավորն է, բայց չճանաչելու եմ տալու, տեսնես ռոգոն նպատակն ինչն է։ Ուրեմն ասեմ, աջ ու ձախ ոտքերիս թելեր են կապված, երբ գործում եմ, օրորոցը օրորվում է տանիքի եղեկնի պես։ Օրորոցից նույնպես թելեր ունեմ կապած, որոնց հակառակ ծայրերը իմ աջ ու ձախ մատներին են փաթաթել, և ձեռքովս մամուկը նետելիս օրորոցն օրորվում է, գործս էլ առաջ է գնում։ Այսպես մի անգամից մի քանի գործ եմ կատարում։ Թագավորը նկատելով այս ամենը, իր մտքում գովում է ջուրհակի հնարագիտությունը, հասկանում է, որ դերվիշի հանելուկը միայն նա կարող է լուծել։ Ես տեսնում եմ, որ դու հնարագ ես մարդ ես, ու կարող ես մի հարցով ինձ օգնել։ Մեր երկիր մի օտարական է եկել, ոչ խոսում է, ոչ էլ պատասխանում, ուցե դու կհասկանաս նրա միտքը։ Կփորձեմ, թագավորն ապրած կենա, բայց այդ հարցը լուծելու համար ինձ հարկավոր է կախարդական գավազան, մի անմահական սխտոր և մի ոսկի ձուածող հավում։ Շատ բարի, դու վախ միևետ կստանաս։ Այսպես հաջորդ օրը ջուրհակը վերցնում է գավազանը, մի բլուր սխտոր, թագավորի ուղարկած հավը և գնում է սարսափ տարածող դերվիշի մոտ։ Նա ոչինչ չի ասում, միայն իր գավազանով հատում է դերվիշի շրջանը, այնպես, որ այն երկու մասի բաժանվի ու լուր նստում է դրա դիմացը։ Դերվիշը երկար մտածելուց հետո մի սոխ է հանում և դնում նրա առջև։ Ջուրհակը արագ հանում է սխտորն ու դնում դերվիշի առջև։ Սա հանում է մի բուր կորեկ ու շախ տալիս շրջանի մեջ, իսկ ջուրհակը փեշի տակից հանում է իր հավը, որն իսկույն կտկտալով ուտում է ամբողջ կորեկը։ Դերվիշն էլ մինչև վերջ չի սպասում, իսկույն վեր է կենում ու մրմրալով հեռանում։ Թագավորը մոտենում է ջուրհակին ու ասում. Այ քեզ չտես տված բան, դիհինի բացատրի, ես հանելուկի նշանակությունը, ինչ է նշանակում, էդ ինչ հայեցիր դու։ Թագավորն ապրած կենա, ես դերվիշը մի խելավար մարդ էր, որն իր շրջանով երևակայել էր, թե կարող է տիրել ամբողջ աշխարհին, քանի որ ես չցանկացա հասկացնել նրան, որ դա խելագարություն է, կիսեցի շրջանը, ակնարկելով, որ կեսներ իմն է։
նա շատ բարկացավ եւ իր սոխով պատերազմ հայտարարեց։ Իսկ ես իմ սխտորով հասկացրեցի, որ փախչողը չեմ։ Նա կորեկով սպառնաց, որ իր զորքերն անհամար են։ Իսկ ես էլ հավով ցույց տվեցի, որ կջարդեմ նրան համար զորքը։ Ապրես, հնարամիտ ջուլհակ, դու վերջապես ազատեցիր մեր քաղաքացիներին դերվիշի տանիք երևակայական սովի ու մահի։ Ես քեզ պարգևատրում եմ մի պարգ ոսկով, որ դու զարգացնես քո արհեստը և գործարան բացանես։ Այս ու հետև իմ պալատի դռները միշտ բաց են քո առջև, և թող քո հովանավորությունը տարածվի քո իմաստուն ժառանգների և ազգի վրա։ Ընգնի պինաչիների հետևից, կամ ինչ
չէ նայել նրան քինաչիները։ Երբ այդպես բան կպատահի, այն ժամանակ կմտածեն. Այժմ քնենք դերվիշ բաբա, աստված ողորմած է, քեֆանողի քեֆ չի պակսի, աշխարհի բանն է, ինչպես բռնես, այնպես էլ կեֆ կա։ Լավ, աստված տա որ այդպես լինի։ Վիշը գնում է։ Նրա գնալուց հետո մունետիկները լցվում են Բաղդադի փողոցներն ու հրապարակները, գոռալով հայտարարում. Թագավորի հրամանն է, փիրաչիների խանութները թաք պիտի մնան։ Այսօրվանից էլ ոչ չորս իրավունք չունի այդ արհեստով պարապելու։ Հասանի ձերքից է բիզը խրում են, վզակոթի տարով դուրս անում իր նեղլիկ խանութից ու դուրը փակում։ Մյուս գիշերը դարձյալ դերվիշի շորհակած, թագավորը գնում է քաղաքը շրջելու։ Դարձյալ անցնում է այն փողոցով, ուր ապրում էր ուրախ Հասանը։ Դարձյալ երգի ու երաժշտության ձայներ է լսում նրա տանից։ Ներս է մտնում։ Մնում են դերվիշն ու տանտերը։
Հասան ախպեր, այսօր ինչ լսեցի, ասում են թագավորը աղքեր են եմ ջուր ծախելու, ճշմարի, դե արդյոք։ Ինչպես չէ, ինչպես չէ, ամեն քիչ ջրի ամաններն էլ ոչնչացրին։ Ախպեր, դու կատարյալ մարդա ես եղել, ինչ ասում ես, մյուս օրը կատարվում է։ Հապա, ինչպես է, որ դու դարձյալ քեֆ ես անում, որտեղ քեզ գտել է փողը։ Երանի թե մարդ ու պակասը փողը լինի, փողի գտնելն է հեշտ է, դերվիշ բաբա։ Գնացի մի գործատիրոջ մշակ մտա, օրական մի բան է տալիս, բերում են մի մասն ապրուստի սեմանում, մյուսը երաժիշտներն են տալիս, ու շարունակում են իմ քեֆը։ Բանը մարդ ու սիրտն է, դերվիշ բաբա։ Ես իմ հոգին արժե, որը սրտով թագավորի պալատականը լինեիր դու։ Վայ, դերվիշ, քո ասածները կատարվում են ճշտությամբ։ Հիմի, որ ես խոսքդ է կատարվի է։ Ինչու չի կատարվի, աշխարհում անկարելի բան չկա, դու հնակու քեֆ նալա, առավոտը կտեսնի։ Առավոտը վաղ տերության պաշտոնյաները կտրեցին Հասանի աղքատ բնակի դուռը, նրան տարան թագավորի մոտ։ Թագավորը կանչեց Հասանին ու ամբողջ արքունիքի առջև հանդիսավոր հրամայեց, որ մի հանցավորի գլուխը կտրի։ Հանիր թուրատ, ու կտրես հանցավորի գլուխը։ Թագավորն ապրածքինա, մեզ թագավոր, ես իմանը մարդու գլուխ չեմ կտրել, չեմ կարա։ Փորձված մարդիկ շատ կան քո պալատում, նրանց հրամայի կտրել։ Ես քեզ եմ հրամայում, եթե մի վարդյան են ուշացրեցի, գլուխը կտրչի, հանիր թուրատ։ Այս խոսքի հետ թշվառ Հասանը մոտեցավ հանցավորի, ձերքերը տարածեց ու աղաղակեց դեպի երկինք։ Տեր Աստված, արդանու մեղավորը դու գիտես, եթե այդ մարդը մեղավոր է, ինձ ուշ դու, որ մի զարգով թրցնեմ սրա գլուխը, իսկ եթե արդար է, թող պայն դառնա իմ դուրը։ Հայդ, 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 այ քեզ ես քեզ եմ բաշնում քո կյանքը, այ մարդ, վեր կացի գնաքու դու, իսկ քեզ Հասան, իմ պալատում հռչակում են իմ սիրելի մարդը, միշտ ուրախապրի, ուրիշներին էլ սովորացրա ուրախապրելու գաղտնիքը։ Այո։ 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 Այո։
Մի հատ նստես, գրծնեքի կերմարան մեզ, ինչ ունի ասելու։ Երեխաներ, եկեք շնորհակալություն հայցենք մեր սիրելի տիկնիկավարներին, որ ձեզ համար այսօր այս հրաշալի հեքիաթը ցուցադրեցինք։ Շատ սիմվոլիկ է, որ երկու ազնիվ ընկերների, Հովհաննես Թումանյանի և Ղազարոս Արարյանի հեքիաթները կապեցին իրար և մատուցեցին մեզ։ Հեքիաթը հրաշք է, մենք հավատալու ենք հրաշքին, որպեսզի հեքիաթային աշխարհում ապրենք։ Շնորհակալություն ձեզ։ Մենք հաճախ ենք լսում հեքիաթներ, Ղազարոս Արարյանի հեքիաթները մի քիչ բաց ենք թողնում, ավագ խմբերում են հիմնականում, բայց շատ շնորհակալություն ապրենք։ Ինձ շատ շնորհակալ եք, որ այսքան լավ բալիկներ ունեք։ Ցտեսություն։